ինչ կլինի, երբ Աննան իմանա իրական ճշմարտությունը, այսինքն իմանա, որ Անգելինան իր դուստրն է, այդ ժամանակ ինչ կանի, Աննան կվերամիավորվի Սոսին, թե կշարունակի մնալ Միքայելի հետ կամ էլ կհեռանա Միքայելից, ինչ զարգացումներ սպասել հեռուստասերիալի այդ հատվածում, թերևս միանշանակ ենթադրություն անելը շուտ է, բայց դե պարզ է, որ այդ ամենը բացահայտվելուց հետո մեծ հավանականությամբ Սոսը այլ ձև կտրամադրվի Աննայի նկատմամբ և կփորձի մտերմանալ Աննայի հետ, սակայն մյուս կողմից էլ տեսնում ենք, որ Աննան երեխայի է սպասում Միքայելից, իսկ Սոսն էլ փոխվել է և ընդհանրապես ուրիշ մարդ է դարձել։ Երևի թե ամենահավանական տարբերակը այն է, որ այդ ընթացքում կլինեն ինչ-որ խառը զարգացումներ, բայց այդուամենայնիվ երևի թե երեխան հիմք կհանդիսանա, որպեսզի Միքայելը և Աննան կարողանան վերամիավորվել, սակայն դա ընդամենը ենթադրություն է, չի բացառում, որ Աննան հեռանա Միքայելից և չմիանա Միքայելին, բայց քիչ հավանական է նաև այն տարբերակը, որ Աննան և Սոսը վերամիավորվեն։